Մանկուց սիրել եմ բնությանը հետևել։ Շատ հետաքրքիր է, կարծես անխօս ուսուցիչ լինի։ Երբ ընդունեցի Հիսուս Քրիստոսի հաւատքը, այն օրից Սուրբ Հոգիս բնության միջոցով սկսեց խօսել իմ հոգուն։ Ցանկացած բոյս կամ ծառ ունի իր կանաչելու, ծաղկելու, բերք տալու Աստծո որոշած ժամանակը։ Եւ շատ հետաքրքիր է հետեւել ու խորհել։ Մեր կյանքում էլ է այդպես։ Աստված ամեն ինչ իր որոշած ժամանակում է տալիս։ Եւ եթե Տերը կամենա, պատկառելի տարիքում էլ պտուղ կտանք։ Ծերացած ծառը նոր ճյուղեր կտա, ծաղիկներ կհայտնվեն ու բերք կտա առատ։ Մի ասա՝ մեծացել եմ, չեմ կարող, գնա այնտեղ, ուր Տերն է ուղարկում։ Ամեն։